Ձայն մհնչեց հայոց լեռներեն։ Այս երգը ժողովուրդն է ստեղծել։ Այս ու նմանատիպ շատ ստեղծագործությունների հեղինակներն անհայտ են, կամ էլ միանգամից մի քանի մարդ դատարաններում վիճարկում է ժողովրդական երգի հեղինակային իրավունքը։ Մեկ բան պարզ է. Այս երգերն ապրացնում են ոգեշնչում։ Ազգային վերազարթոնքի տարիներին այսպիսի երգերը մարդիկ անգիր արեցին։ Ինքը միայն երգ չի, այլ կարծես մեջը ծրագիր կա, թե հայ ծերուկ ինչ պիտի անի հայ գյուղացին, հայ կինը, հայ զինվորը ինչ պիտի անի, որպեսզի մեր երկրի, մեր ազգի միացումը տեղի ունենա։ Գուսանական և ժողովրդական երգի պետական անսամբլի ներկայացուցիչները գտել են ձևը, թե ինչպես միաժամանակ շատ երգեր միանգամից մատուցեն։ Մի քանի երգերի քառատող հատվածներ միավորում են մեկ կատարման շրջանակում, այսպես ունեն Սայատնովայի ճիվանու շարաններ։ Կոլեկտիվը վերջերս նշել է 30-ամյակը, արշանացել է մշակույթի նախարարության բարձրագույն պարգևին։ 30-ամյա պետական անսամբլը ներկայում փորձեր անելու տեղ չունի, ժամանակավոր ապաստանել են Նարեկացի արվեստի միությունում։ Խնդրին տեղյակ են մշակույթի նախարարությունում, փորձել են լուծել, տեղ են առաջարկել Պարոնյան թատրոնում։ Սակայն այնտեղ էլ անհարմարություններ կան, ձայնն արձագանքում է։ Դժվարությունները չեն խանգարում աշխատել ու մտածել ժողովրդական, հայրենասիրական երգի կատարողների սերնդափոխության մասին։ Համատեղ համերգի են հրավիրել Չուխաջյանի անվան երաժշտական դպրոցի սաներին։ Մեր ցանկությունն է, որ սերնդափոխությունը լինի ճիշտ որակով եւ այն ամենը, ինչ որ մեզ բարկացնում է, երբ որ մենք լսում ենք եթերից, որպեսզի մի բան առած լինենք, մենք փորձում ենք ճիշտ երգեցողությունը, ճիշտ երգերը փոխանցել սերունդերին, որ հետագայում դրա համար մենք օրակի ուրախանանք, ոչ թե վարկանանք։ Համերգի հանդիսատեսը մեծամասամբ Հայաստան եկած սիրիահայեր են։ Անսամբլը հաճախ է համերգներով եղել Սիրիայում, ներկաները նրանց լավ գիտեն։ Մեր սրդին խոսեցավ, երկերը լավն էին, հին երկերը, մենք կարոտ կաշեին աս երկերում։ Հայտնի երգն է, ինչու է աղմուկում գետը ֆիլմից։ Արտեմի Այվազյանի «Արաքս» երգը շատ է սիրված, անսամբլը հաճախ է այն ներկայացնում համերգների ժամանակ։ Աննա Թամրազյան, Գևոր Կավակյան, ձայնագիր։